Nic taka. Dziękuję. Voilà. Ich zu zeigen, Nellen. Hart zu mir, ich zu zeigen. Nein, wasch mich zu zeigen. Ich? Автобусымыз зәлшән кимәт каңгынаса? Овчик час хатлы. Я дра համար բան. Ասում ենք ի՞նչ ցուցակն է։ Ի՞նչ ցուցակ։ Ցուցակ է, նկարել են կարծես։ Չէ, չէ, նկարպես եկար, բայց ի՞նչ ցուցակ։ Մեկ իրավունք ունեք զուգարանի թուղթ։ Հարցնում եմ։ Դե հարցերա։ Այդ զուգարանի թղթերը մեզ ցույց կտաք, որ խնդրի։ Որ ապացուցեք, մենք սխալ ենք, զուգարանի թղթերը ցույց կտաք։ Ինչ է եղել։ Ասում են, բանը, ասում են, ի՞նչ ցուցակն է հարցնում են։ Ինչ ցուցակներ։ Ցուցակները արդեն բոլորի մոտ են, հենա իմի են բերում, որ տանեն, արդեն վերջական։ Ինչ չեն դնում, ինչ չեն դնում, հավատացյալ ես։ Չէ։